այսօր եկել եք Գյումրի, Յոթվերք եկեղեցի, ձեր այստեղ ներկայության մասին, հա։ Ինչ խոսամ, ազիզ ջան, եկեղեցի եկել եմ այն բանով, որ փրկություն եղնե մեր երկրին, ազիզ ջան, խաղաղություն եղնե։ Մեկը մեկին հասկնան, ազիզ ջան։ Ընդունելի էր ձեզ համար այս ձևով, հա, եկեղեցին աշխատակիցներով, ուժայիններով փակել, որ կարողանան գալ, մտնել, այսպես։ Զուտ որպես քրիստոնյա եմ խոսում։ Այո։ Այս երևույթը ձեզ համար ընդունելի Չէ, չէ, երևի, չէ։ Ընդունելի չէ այս երևույթը։ Իսկ ճիշտ ենք հիշում, դուք նաև Նիկոլ Փաշինյանի ակցիան, նրա համար պայքարի եք դուրս եկել, ճանապարհ փակել, ձեզ այդտեղից են առավել հայտնի հիշում բոլորը կարծում եմ։ Չէ, երևի, հա, չէ։ Քիչ առաջ այդ Ավել չեմ կարող խոսել, հա։ Նկատի ունեմ տեսանյութը, հա, որտեղ երևում էր, որ դուք եթե չեմ սխալվում, Հոռոմն էր, ճիշտ եմ հիշում։ Հոռոմի խաչմերուկն էր փակվում, երբ որ ընդդիմադիրներն էին գալիս, եւ դուք ասում էիք, որ թույլ չեք տալու գնան, խանգարեն, չէ, պետք է Նիկոլ Փաշինյանի համար եք դուրս եկել պայքարի։ Այսօր մնում եք այդ տեսակետին, թե ոչ, թե բաներ կան, որոնք գուցե ինչ որտեղ փոշմանել եք, գուցե, չգիտեմ, չեն կատարվել այն խոստումները։ Չեն կատարվել խոստումները։ Ինչ որ մենք կուզենայինք, որ լավը լիներ, այն խոստումները չկան։ Դուք Դեռ սպասում ենք դեռ այդ խոստումներին, միգուցե կա ստացվի, պայքարնի, որ ժողովուրդը խաղաղ ապրի։ Այսօր կուզեիք Նիկոլ Փաշինյանին հանդիպել, ինչ որ բան ունեիք նրան փոխանցել, որ Կուզենայի հանդիպեի, բայց չկարողացա։